Շնորհակալություն։ Գին Մարկարյան, չգիտեմ, դուք տեղյակ եք օրինակ, որ բարձրագույն դատական խորհուրդը դեկտեմբերի 2018 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունել է մի որոշում Հայաստանի Հանրապետության դատավորի էթիկայի կանոնները սահմանելու մասին, այսինքն բարեվարկության ընդհանուր կանոնները հաստատված են եղել, բայց ակնկալել, որ այս բարձրագույն դատական խորհուրդը կկարողանա օրինակ այդ կանոններին իր իսկ հաստատած այսպես ենթարկեցնել դատական դատավորներին եւ դատական համակարգի ներկայացուցիչներին, եւս միամտություն է։ Այն ինչ է կարծում, ինչ նոր գործիքներով պիտի օշտվի բարձրագույն դատական խորհուրդը, որպեսզի ուրեմն վեթինգի գործընթացը, ինչպես խոսվեց, անցնցում իրականացվի եւ այնտեղ կարևոր տեղ ունենա integrity-ն կամ բարեվարկությունը։ Երկրորդ հարցը, դուք խոսեցիք դատական իշխանության անկախության բարձրացման անհրաժեշտության մասին, բայց մեխանիզմների մասին չխոսեցիք եւ մենք չենք կարողանում հասկանալ, թե ինչ ոչ ստանդարտ օրինակ լուծումներ եք այդ ուղղությամբ տեսնում։ Խոսեցինք, որ դատական իշխանությունը եւ ընդհանրապես դատարանները գրավիչ չեն երիտասարդների համար, այ ինչ եք առաջարկում անել, որպեսզի այն դառնա գրավիչ, բացի նրանից, որ այնտեղ ի վերջո աշխատավարձերը բարձրացնելու հարցեր եք այստեղ առաջնային նաև դիտարկում, որովհետև հանրության մոտ ընդհանուր տրամադրությունները եւ անվստահությունը հասկանում եք գալիս է այն իրողությունից, որ դատավորները ինչ որ անհայտ այսպես պայմանների բերումով շատ հարուստ են կամ դատավորների մեծ մասը, եւ այսօր բարձրագույն դատական խորհրդին է նաեւ վիճակված այս հումքի վրա վստահության աստիճան բարձրացնել, վստահելի դատական այսպես իշխանություն առաջարկել հանրությանը։ Շնորհակալ եմ երեք հարցի համար, էլ փորձեմ պատասխանել հերթով։ Առաջինը, ինչ որ վերաբերում է էթիկայի կանոններին, այո, Բանգալորյան ուղեշները, որոնք որ գործում են դատավորների համար, իրենք իրենց արտացոլումը գտել են բարեվարկության կանոնների հետ կապված։ Իրոք ճիշտ եք ասում, որ միամտություն կլիներ կարծել, որ զուտ կանոնների ընդունմամբ կարող ենք դրան հասնել։ Կանոնների ընդունումը դեռևս արժեք չունի, քանի դեռ չի սկսում մեխանիզմը աշխատել։ Այսինքն իրոք պետք է ձևավորվի այդ մեխանիզմը։ Այս պահին ես նորից եմ ասում, ԲԴԽ-ի այն լծակները, որոնք որ կան, ցավոք, դեռևս հնարավորություն չեն տալիս պատշաճ արձագանքել։ Լուծումներից մեկը ես օրինակ նշեցի, ասացի, որ եթե հնարավոր լինի լծակ տալ, որ ԲԴԽ-ն ինքնուրույն սկսի այդ վարույթը, ինքը սկսի նայել, այդտեղ հնարավոր տարբերակներից մեկը կլինի։ Դուք ասում եք հայտարարագրման հետ կապված հարցեր օրինակ բերվի, այո, հայտարարագրման հետ կապված հարցերը ուսումնասիրվելու է։ Ընդ որում, եկեք մի բան ի սկզբանե հստակեցնենք։ Այս պահին պարզապես մենք քննարկում ենք դատական իշխանության խնդիրը, բայց այդ հարցը մենակ դատական իշխանությանը չի վերաբերում։ Ինքը շատ ավելի գլոբալ է, դա վերաբերում է եւ օրենսդիրին, եւ գործադիրին։ Դրա համար եկեք սուտ չկենտրոնանանք սուտ դատական իշխանության վրա։ Ինչպես որ արվելու է մյուսներինը, աստերության նույն մեխանիզմը պետք է կիրառվի նաև դատական համակարգի վրա։ Հայտարարագրման մեխանիզմների պահանջները, դրանք նաև միջազգային ստանդարտներ են, այսինքն եկամուտների եւ ծախսերի հայտարարագրումը, նաև այն անձանց շրջանակը, ովքեր որ դա պետք է աստերության ներկայացնեն։ Բնականաբար, եթե ուսումնասիրությունը կա, եթե պարզվում են տվյալները, որոնք խնդիրներ առաջացնում են, պետք է առաջնահերթին նայել ԲԴԽ-ն ինչ լիազորություններ ունի, արդյոք կարող է դրան արձագանքել, լավ, ֆիքսեցինք։ Ֆիքսեցինք, որ այս անձի մոտ կա ավելի մեծ գումար, քան կարող է լինել իր աշխատավարձով, բայց չէ՞ որ ինքներունի այդ հնարավորությունը պարզաբանումներ ներկայացնել, եւ մենք ի վերջո գալու ենք էլի իրավունքի դաշտ։ Մենք ի վերջո գալու ենք իրավունքի դաշտ։ Եկեք թյուրի մածությունը եւ թյուրը բռնում չունենանք։ Ցանկացած բարագայում դա պետք է լինի զուտ իրավական նորմերի հիման վրա։ Սա ինձ մոտ սկզբունքային մոտեցում է։ Այսինքն այլ տարբերակներ ես չեմ պատկերացնում։ Ինչ վերաբերում է դատական համակարգը գրավիչ դարձնելուն, աշխատավարձը գիտեք ինչ, ինքը գրավիչ է, բայց ինքը միակ որոշիչը չէ։ Ցանկացած վայրում, որտեղ աշխատում ես, ցանկանում ես, որ այդ կառույցը հարգեն առաջին հերթին։ Իսկ հարգանք պետքա ձևավորվի, առաջին հերթին պետքա դադարեցվի այն բացական նեգատիվ մոտեցումը, որ այսօր մենք շատ հաճախ ունենում ենք։ Նայեք, գործը հասնում է դատարան։ Ուրիշ բան չեմ ասում, կալանքի որոշում եմ ասում, եթե վերջին ամիսներին շատ քննարկվող երևույթներից մեկն է։ Դատավորը չկալանավորեց, միանգամից ասում ենք, տեսեք, դատավորը չարեց, իսկ մի հարց,
դատավորը արդյոք ուներ ձեռքի տակ բավարար տվյալներ, ապացուցողական բազա, որոնք թույլ կտային դա անել։ Եկեք հարցադրումները ճիշտ ներկայացնենք։ Հարցը արդյոք վերաբերում է դատարանին, թե վերաբերում է այն կառույցին, օրինակ նախնական քննություն իրականացնողին, որը պետք է բերեր տվյալները։ Այսինքն խնդիրը պետք է լինի նաև բնակչության շրջանում այդ ճիշտ ուղերձներ հղելը, որ հասկանան, թե ումից ինչ էր ակնկալվում, ինչ էր պահանջվում, ոչ թե մենակ տեսնել, թե վերջին կառույցը ով էր եւ նրա հանդեպ ձևավորել անվստահություն։ Սա նույնպես պակաս կարևոր չի, երբ որ կլինի վստահություն, կգնա նայեք, ես ունակ ասեմ, երբ որ ես ինքս էի։ Ներեցեք ժամանակը թույլ տանք արձագանքի նոր, խնդրեմ պարոն Բաբաջան։ Ես ցավում եմ, որ դուք մեր տեխնացուն չեք եւ մենք վերապահումներ ունենք այդ մասով, բայց ասեմ, որ մենք նաեւ շատ լուրջ էսպես մտահոգություն ունենք բարձրագույն դատական խորհրդին վետինգ իրականացնելու այս պատվիրակման շուրջ, որովհետև մենք օրեր առաջ հրապարակեցինք այն սկզբունքները, որ Լուսավոր Հայաստանն է պատկերացնում վեթինգի օրենքի մասին, հետո ինքը այլ մեկել որոշեց, որ վեթինգի մասին օրենք պետք չի եւ երկու մարմիններին պատվիրակելու այսպես որոշում կայացվեց վեթինգ իրականացնել, միջդեռ հարց է առաջանում, թե իսկ ով պետք է վեթինգի ենթարկի բարձրագույն դատական խորհրդին, որովհետև դատավորները կարող են շատ լավ այսպես չեն թարգվել այս ուրեմն կանոնին եւ ասել, իսկ ասուդիկտո, ովքեր են որոշողները, թե իրենք ինչ բարեվարկություն եւ ինչ եկամուտներ են հայտարարել եւ այլն եւ այլն։ Ինչպես եք պատկերացնում այս շրջապտույտից դուրս գալու ինչ մեխանիզմներ եք տեսնում։ Համաձայն եմ ձեր ասած առաջին իսկ բառ այդ առումով, որ առաջինը պետք է սկսել բարձրագույն դատական խորհրդից։ Այսինքն եթե մենք խոսում ենք բարձրագույն դատական խորհրդի կողմից որոշակի գործողություններ իրականացնելու մասին, առաջինը ԲԴԽ-ի անդամները պետք է պատրաստ լինեն այդ գործընթացով անցնելու։ Ես ինքս առաջինը դրան պատրաստ եմ։ Այսինքն ուսումնասիրել կապեր, թող դիտարկեն, նայել նյութական, հենց նայեք ամբողջ խնդիրը դա է, որ իրականում պետք է ձևավորվեն ԲԴԽ-ի գործունեության թափանցիկության չափանիշները, նաև ԲԴԽ-ի որոշումների հետ կապված, ինչքանով են թափանցիկ եւ ինչքանով է հնարավոր դրանք բողոքարկել։ Ընդ որում ասեմ, այս հարցերը բարձրացվել են նաև ԲԴԽ-ի նախկին կազմի ներկայացուցիչների կողմից, սա միայն իմ կարծիքը չէ։ Այդ առումով համաձայն եմ, որ առաջին հերթին պետք է կանոնակարգվի ԲԴԽ-ի գործունեության դրույթները։ Դեմ չեմ։ Բան Բաբաջանյան, քվեարկությունը գաղտնի է, ձեր տեխնացուն չի, բայց կարող եք քվեարկել։